Բարի երեկո։ Հիմնական թողարկումը եթերում է Մամբեն Հայերեն, ես Անջելա Սարոյանն եմ։ Վրաստանում նախորդ օրվա ընթացքում արձանագրվել է կորոնավիրուսային վարակի 478 նոր դեպք։ Այս պահի դրությամբ երկրում մահացությունների ընդհանուր թիվը հասնում է 93-ի։ Այսօր հաստատված 478 նոր դեպքերից 196-ը կապված է Աջարիայի, 178-ը Թբիլիսի, իսկ 65-ը Իմերեթի հետ։ Մինչ օրս Վրաստանում գրանցվել է կորոնավիրուսի 12272 դեպք։ Հիշեցնենք, 3 Վրաստանում գրանցվել էր COVID-19-ի 523 դեպք և 6 մահացություն։ Իմերեթի շրջանում բուժում է ստանում 450 պացիենտ, 1800-ը ինքնամեկուսացվել են, իսկ կարանտինային ռեժիմում է գտնվում 200-ը։ Սամագրելու Զեմուսվանիթի շրջանում հաստատվել է վարակի 14 նոր դեպք։ Ռոխի կլինիկայում բուժում է ստանում 78 վարակակիր, այստեղից 16-ի առողջական վիճակը գնահատվում է ծանր։ Իսկ Փոթի հիվանդանոցում բուժում է ստանում 28 պացիենտ, վերջին 24 ժամվա ընթացքում 3 պացիենտ լքել է Փոթի կլինիկան, իսկ 2-ը Ռոխի հիվանդանոցը։ Մարզի կարանտինային տարածներում է գտնվում 131 մարդ։ Վրաստանում լայնամասշտաբ սահմանափակումներ չեն նախատեսվում, համաճարակաբանական իրավիճակը վերահսկելի է։ Համակարգող խորհրդի այսօրվա նիստի ժամանակ որոշում չի կայացվել նոր սահմանափակումների մեխանիզմի ակտիվացման մասին։ Հիվանդությունների վերահսկման ազգային կենտրոնի ղեկավարի խոսքով ամբողջ հանրապետությունում անհրաժեշտության դեպքում կգործվի այսպես կոչված տարածքային սահմանափակումները։ Բացի այս, թողարկվում է մոնիտորինգը դիմակ կրելու կարգի նկատմամբ ամիրյան կամ կրելիձեն քաղաքական սուբյեկտներին կոչ անում ընտրողների հետ հանդիպումների ժամանակ կրել դիմակ։ Նրա խոսքով սեզոնային գրիպի պատվաստանյութի առաջին 25,000-ն արդեն բաշխվել են Թբիլիսիում և մարզերում։ Իրենց աշխատանքն են վերսկսել երկաթգծի կայարանի տարածքի շուկաները, գործընթացը դադարեցվել էր 3 օրով։ Համաճարակով պայմանավորված վարչակազմը հաշվի էր արել հիվանդության վերահսկման կենտրոնի հանձնարարականը։ Իրականացվել են նախտահանման աշխատանքներ։ Վարչակազմի փոխանցումամբ անվտանգության նորմերը պահպանվում են, որքան հնարավոր է, և ոչ ոք տարածք չի մտնում առանց ջերմաստուգման։ Անհրաժեշտ է կրել դիմակ։ Վրաստանում Ադրբեջանի դեսպանության խորհրդական Էլդար Բայրամովը մեկնաբանել է Դավիթ Գարեջիի հարցը։ Ադրբեջանական կողմն իրավունք չունի չի վերապահում մեկնաբանություն անել այլ երկրի տարածքում գտնվող Դավիթ Գարեջիի վերաբերյալ։ Ամեն ինչը մի կողմ եթե դնենք, դա կլինի շատ անկորեկտ։ Միևնույն ժամանակ ադրբեջանական կողմի դիրքորոշումը Դավիթ Գարեջիի վերաբերյալ արդեն արտահայտված է Ադրբեջանի արտաքին գործերի նախարարի կողմից բավականին կարճ, կոնկրետ և հասկանալի տեքստով, ասել է Էլդար Բայրամովը։ Հիշեցնենք, որ Դավիթ Գարեջիի գործով դատախազությունը հոկտեմբերի 7-ին Բերման են ենթարկել արտաքին գործերի նախարարության աշխատակից Իվերի Մելաշվիլուն և ներքին գործերի նախարարության աշխատակից Նատալիա Իլիչովային։ Դավիթ Գարեջիի գործով մեղադրյալ Իվերի Մելաշվիլուն Մատրոսովի բանդում տեսակցել է իր փաստաբանը։ Պաշտպանի խոսքով տեղի ունեցել ծանոթացում նյութերի հետ։ Ավելի կոնկրետ հետաքնության արդյունքում ձեռքբերված ցուցմունքներն ու քարտեզները։ Հիշեցնենք, որ Վրաստանի տարածքն այլ երկրին տալու հնարավոր փաստի հիման վրա դատախազությունը հոկտեմբերի 7-ին Բերման է ենթարկել արտաքին գործերի նախարարության աշխատակից Իվերի Մելաշվելուն և ներքին գործերի նախարարության աշխատակից Նատալիա Իլիչովային։ Նրանք մեղադրվում են Վրաստանի տարածքների դեմ գործելու մեջ։ Հայ-ադրբեջանական սահմանին չի դադարում լարվածությունը, հակամարտության գոտում զոհերի թիվն ավելանում է։ Կողմերի միջև ձեռքբերված զինադադարի պայմանագիրը չի կատարվում։ Մոտ 2 ժամ առաջ Մոսկվայում ավարտվել է Հայաստանի արտաքին գործերի նախարարի հանդիպումը Սերգեյ Լավրովի հետ։ Ռուսաստանը, որը երկկողմ հանդիպման կազմակերպիչ ու մասնակիցն է, կողմերին կոչ է անում կատարել իրենց պարտավորությունները։ Վրաստանում Ադրբեջանի դեսպանությունը հայտարարություն է տարածել հակամարտության գոտում ընթացող գործողությունների վերաբերյալ, ասելով. կոչ ենք անում միջազգային հանրությանը արդյունավետ քայլեր ձեռնարկել Հայաստանին հարկադրելու կատարել միջազգային իրավունքով պայմանավորված պարտավորությունները։ Չնայած 2020 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից հումանիտար հրադադարի ռեժիմի պաշտպանության մասին ձեռքբերված պայմանավորվածությանը, Հայաստանի զինված ուժերը շարունակում են խախտել համաձայնագիրը, հրթիրակոծելով Գյանջա քաղաքը, որտեղ զոհվել է 9 և վնասվել 34 խաղաղ բնակիչ, այդ թվում երեխաներ, ասված է պաշտոնական հայտարարության մեջ։
2021 թվականի բյուջեի քննարկում խորհրդարանական խմբակցություններում ազգային շարժման ձևաչափով ֆինանսական փաստաթղթի քննարկումը հայտարարվել է Չեղյալ, իսկ Եվրոպական Վրաստան կուսակցության ընդդիմադիր պատգամավորների հարցերին պատասխանել է ֆինանսների փոխնախարարը։ Հարցերը հիմնականում վերաբերում էին հաջորդ տարվա համար նախատեսված տնտեսական աճին, օտարերկրյա ներդրումներին, գործազրկության աճի դինամիկային, պետական պարտքի ծավալին և մեծածախ ծախսերին։ Գիգիու Գուլավան ընդդիմության լուծարման հիմնական պատճառ համարում է Միխայել Սաակաշվիլին, նշվածի վերաբերյալ նա սոցիալական ցանցում տարածել է տեսանյութ։ Ուգուլավան նաև անդրադարձել է Վանո Մերաբիշվիլու դերակատարությանը և նշել, որ ազգային շարժման ներքին պայքարի պատճառն արտոնությունների համար է։ Նրա խոսքով Մերաբիշվիլին լուսաբանել է Սաակաշվիլու ամենամութ կողմերը։ Ազգային շարժումը կարող է հաղթել, ովքեր չընդունեցին խաղի կանոնները դարձան թշնամին։ Սկզբում Գյորգի Վաշաձեն էր, ապա Եվրոպական Վրաստանը, հետո էլ Գիրչի։ Ուգուլավայի այս հայտարարության հետ համաձայն չէ իր թիմակից Էլենե Խոշտարյան։ Ուժը միասնության մեջ է դաշինքը և դրան միացած ընդդիմադիր կուսակցության ղեկավարները վարում են ակտիվ նախընտրական քարոզչություն։ Զալու Դումաշվիլու խոսքով նախատեսվում են լայնամասշտաբ հանդիպումներ և հանրահավաքներ։ Նպատակը բնակչության տեղեկացնելն է, թե ինչպես են պատրաստվում հոկտեմբերի 31-ից հետո իշխանության փոփոխությունը։ Լեյբորիստական կուսակցության ղեկավարը պահանջում է Վրաստանում անհապաղ ստեղծել Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական բազաներ։ Շալբան Անթելաշվիլու խոսքով Լեռնային Ղարաբաղում ընթացող ռազմական գործողությունները հերթական անգամ վտանգի են ենթարկել Վրաստանը։ Շալբան Անթելաշվիլին նաև կոչ է արել Միացյալ ազգային շարժմանը չհամագործակցել Վանո Մերաբիշվիլու հետ։ Եվ թողարկման վերջում երիտասարդ իրավաբանների ասոցիացիան պատրաստել է 2020 թվականի խորհրդարանական ընտրությունների երկարաժամկետ դիտորդական առաքելության երկօթ միջանկյալ զեկույցը։ Զեկույցն ընդգրկում է սեպտեմբերին բացահայտված խախտումների հնարավոր փաստերը։ Զեկուցել են պետության և կուսակցությունների տարբեր ողջանշների անտեսման, ընտրակաշարքների, սպառնալիքների և բռնության, ինչպես նաև կուսակցության նախընտրական արշավը խոչընդոտելու դեպքեր։ Զեկույցի համաձայն կառավարության նախագծերի անձնավորումը և որոշակի կուսակցության հետ անդամակցությունը մարտահրավեր է մնում։ Բանակցությունների ընթացքում քննարկվել է նաև Սեմտաբենաքսին, Բոլնիսիում և Մարնաուլիում տեղի ունեցած բռնությունները։ Նրանց խոսքով, ինչպես նախորդ հաշվետվության ժամանակ, այնպես էլ հիմա բացահայտվել են կառավարության կողմից նախընտրական քարոշչությանը խոչընդոտող գործոններ։ Այսօրվա համար նախատեսել էինք այսքանը։ Կհանդիպենք վաղը։ Շնորհակալություն ուշադրության համար։Վրաստանի 2020 թվականի հոկտեմբերի 31-ի խորհրդարանական ընտրություններում շարժասայլակով տեղաշարժվող ընտրողները հնարավորություն ունեն ընտրությունների մասնակցել համապատասխան մեծամասնական ընտրատարածքներում։ Վերոնշյալի համար մինչև հոկտեմբերի 25-ը անհրաժեշտ է դիմել ընտրատարածքի կամ տեղամասային ընտրական հանձնաժողովին։ Հարմարեցված ընտրատարածքների մասին տեղեկություն ստանալու համար այցելեք կենտրոնական ընտրական հանձնաժողովի կայք, լրացուցիչ տեղեկությունների համար զանգահարեք մեզ կամ այցելեք կայք։ Քո ընտրությունն օրենք է, կենտրոնական ընտրական հանձնաժողով։